Նորից բարձ ես, ժողովուրդ, ոստիկանները թույլ չտվեցին, որպես ես բարձանայի։ Երևի ինձ Ահաբեկի չի տերեցին, չնայած մեր երկրում Ահաբեկիչները գիտեք ինչն են, եթե Ահաբեկի չլինեի, կարա թողեին բարձանայի, բայց Ահաբեկիչ չեմ, դրա համար չթողեցին։ Ես սենց Սորոսի իրազեկման ակցիա եմ իրականացնում, հիմա ոստիկանների վերադասի հետ պետք է խոսամ, բանակցեմ, որպեսի հասկանամ ոնց ենք անում, որ այդ իրազեկման ակցիան իրականացվի։ Ուղղակի բարձանամ այնտեղ, այն դրոշների մոտ, մի երկու անգամ տեղակ պայեմ, զգուշացնեմ մեր գործընկեր պետությունների ղեկավարներին, վարչապետներին, որ այսպես վտանգ գործություն ունի աշխարհում, հիմա հասկանանք, տեսնենք ինչ է կատարվում, ոստիկանական կտորը ոնց է ալում, էլի, ինչ բանակցությունների ենք մենք մասնակցում, խաղաղ, բաց ձեռքերով, բան, այդ հպարտ, բան, այդ մի հատ հասկանանք ինչ է կատարվում։ Մեկեք այս կողմ։ Որ կողմ։ Ես ինքն ես հիմա չեմ կարող բարձանալ վերևը, տեղակ պահել, որ Սորոսին նման վտանգ կաշխարհում, որ երբ պետությունները կհանդում, չեմ կարող։ Հիմա որ ինակի համար, եթե ցույց բարձանամ, ասես բրթելով անցնեմ ինձ կձեր պակալեք։ Գիտեք, որտեղ գիտեք, որ ոստիկանն են, որ այդ աշխատանքը կա։ Գիտեմ։ Ես խնդրում եմ, լավ, հələ որ ավարտենք, հələ լստեմ, լստեմ խոսեմ։ Լավ, հələ որ ձեզ բարձարացու, Ժորժան, ես կփորձեմ ուրիշ ուրիշ ինչ-որ մեթոդ գտնել այդ իրազեկման ակցիան անցկացնելու համար, ու կհասկանանք արդեն մնացածը։